Եվ այսպես ուշադրություն, նոր պատերազմը սկսված է, այս անգամ ռուս-ուկրաինական սահմանին։ Ուկրաինական կողմը Դոնբասի ուղղությամբ տեղակայել է սմերչ համակարգեր։ Այդ մասին նաև զգուշացնում էին ամերիկյան կողմից, որ հունվար-փետրվար ամիսներին հնարավոր է ռազմական գործողություններ սկսվի Ուկրաինայի և Ռուսաստանի Դաշնության միջև։ Չնայած նրան, որ երեք թուրքական կողմը հայտարարել էր, որ իրենք հարթակ կտրամադրեն Ռուսաստանին և Ուկրաինային և հրավիրում են Թուրքիա այդ երկու երկրների ղեկավարներին, Պուտինին և Զելենսկին, բայց Ուկրաինա շարունակում է ռազմական գործողությունների ճանապարհով գնալ։ Ուկրաինան կոչ է արել ԱՄՆ-ին, որ ԱՄՆ-ն նոր պատժամիջոցներ սահմանի Ռուսաստանի Դաշնության նկատմամբ։ Ինչ տեղի կունենա և եթե արդյոք սկսվի պատերազմ, ապա հայկական բանակի զինվորներ կտանեն մարտի դաշտ, թե ոչ։ Կա երկու պայմանագիր, որով հնարավոր է Ռուսաստանը դիմի, առաջինը հայ-ռուսական պայմանագիրն է, և երկրորդը արդեն ՀԱՊԿ-ի ընդհանուր պայմանագիրը, որ գործեց նաև Ղազախստանի համար, ինչու չպետք է գործի նաև Ռուսաստանի համար, այսինքն Ռուսաստանը ամբողջ ՀԱՊԿ-ի գլխավորող պետությունն է, և ինքը պետք է որոշի, թե այդ ռազմական գործողությունների պարագայում արդյոք ՀԱՊԿ-ի զորքերը պետք է մտնեն իր տարածք, թե ոչ։ Իրականում ռուսները կցանկանան, որպեսի ՀԱՊԿ-ը տանեն տեղակայեն իրենց սահմաններին, որպեսի պատերազմական գործողություններ ունենան այլ ելք, և ՆԱՏՕ-ն ստիպված է լինելու կռվել ոչ միայն Ռուսաստանի Դաշնության դեմ, այլ նաև ՀԱՊԿ-ի անդամ երկրների դեմ, այդ թվում նաև Հայաստանի դեմ։ Չնայած նրան, որ նույն կարգավիճակով Հայաստանին իրենք չօգնեցին, բայց իրենք դա շատ լավ գիտակցում են, որ իրենք սխալ են վարվել Հայաստանի նկատմամբ և դավաճանել են հայ ժողովրդին, իսկ հայ ժողովուրդը ստիպված է լինելու դավաճանված կարգավիճակով գնալ այդ դավաճաններին օգնություն ցուցաբերել։ Այն դեպքում, երբ Հայաստանի սահմանները կայուն վիճակում չեն գտնվում, բայց հայկական բանակը պետք է գնա ու ՀԱՊԿ-ի խմբով պաշտպանի Ռուսաստանի սահմանները, ՀԱՊԿ-ը կարող էր նաև չմեղնել Ղազախստան։ Ղազախստանում արդեն ամեն ինչ հասել էր պիկի, և պետք էր նման իրադարձություններ տեղի ունենային, որպեսզի երկրի իշխանություններ մի քիչ ստապություն հավաքի և վերջ տան լկտիությանը ժողովրդի նկատմամբ ու խաբեությանը։ Եթե սկսվի նաև ռուս-ուկրաինական բախում, հնարավոր է Ադրբեջանը ինչպես միշտ առիթից օգտվին, և ինքն էլ լարի սահմանային իրավիճակը մեր սահմանների ուղղությամբ ու նոր գրոհներ ձեռնարկի հայկական դիրքերի ուղղությամբ, նոր դիվերսիաներ տեղի ունենան։ Սա ասում ենք ադրբեջանական ձեռագրին շատ լավ ծանոթ լինելով։ Ադրբեջանցները միշտ էլ պահը օգտագործել են հարձակվելու համար, և պատերազմի լավագույն պահը իրենք օգտագործեցին, և դրա համար էլ կարողացան տանել հաղթանակ։ Նախ կորոնավիրուս էր, և հետո, եթե դա չլիներ 20 թվականին, ապա հնարավորը երբեք կայլևս չլիներ, կամ եթե լիներ, անգամ նման ելք չունենար, որովհետև հայկական բանակը գնալով սկսել էր ավելի լավ զինվել, և ավելի լավ զինվելու դեպքում այլևս բացառվելու էր ադրբեջանական հարձակումները։ Չէ՞ որ ադրբեջանցները հարձակվելու էին, և հայկական կողմը մի լավ դաս էր տալու և էլի շպրտվելու էին հետ։ Իսկ 20 թվականին Ադրբեջանը, շատ լավ իմանալով, որ հայկական բանակը փոքրինչ արդեն զինված է, դրա համար ինքը դիմեց Թուրքիային և որոշեց, որ միայնակ չի կարող Լեռնային Ղարաբաղի հարց լուծել։ Հայաստանում տեղի է ունեցել խայտառակ դեպք, որի մասին ամբողջ հայ ժողովուրդը պետք է իմանա։ Այսօր հայ ժողովուրդը վերջնական հայտարարվեց ամբողջ աշխարհով մեկ։ Եվ այսպես, այսօր Իսակովի պողոտայում Ամերիկայի դեսպանատան առջև ցույց են արել մարդիկ, որոնք շահել են գրին քարտ կամ ուղղակի պահանջում են, որպեսզի դեսպանատունը կրկին վերաբացի հարցազրույցները, և մարդիկ կարողանան գնալ հարցազրույցների, որից հետո իրենք բարեհաջող հարցազրույց տալուց հետո ամենայն հավանականությամբ կարողանում են ձեռք բերել ապրելու իրավունք Ամերիկայում, և գրին քարտի շնորհիվ մեկնեն Հայաստանից։ Իրենք ցույց են անում, որ Ամերիկան իրենց Հայաստանից տանի։ Ինչպես օրինակ, ամեն օր մենք տեսնում ենք, թե քանի տասնյակ մարդիկ են հավաքվում Ֆրանսիայի դեսպանատան առջև,
եւ քանիսն են իրենց թղթաբանությունը դասավորում, որպեսզի փախչեն Հայաստանի Հանրապետությունից։ Եվ ցավալին այն է, որ մենք ամեն օր Ֆրանսիայից, Ամերիկայից, Ռուսաստանից պահանջում ենք, որ Հայաստանին տրամադրեն զենք, օգնություն ռազմական, որ Հայաստանը ապահովի իր անվտանգությունը, իսկ մարդիկ կան, որ թքած ունեն Հայաստանի վրա եւ իրենք ուզում են, որ Ամերիկան իրենց ոչ թե զենք տա, այլ այդ մի քանիսին Հայաստանից տանի, Հայաստանի ճակատագրի վրա էլ իրենք թքած ունեն։ Իհարկե նաև մեղադրելու չէ այդ մարդկանց, որ նրանք լքում են երկիրը, բայց երկիրը լքելու համար բողոքի ցույց անելը դա բարոյական չէ։ Ամերիկայի իշխանությունները ուղղակի ապշած են, երբ տեսնում են նման երևույթներ։ Հայաստանը դարձել է աֆրիկական ամենաաղքատ երկրների նման, երբ աֆրիկական ցեղերը որոշում են լքել իրենց բնակավայրը, այսպիսի տպավորություն է թողնում այդ ցույցերը ամերիկացիների վրա։ Իրականում նաև Ամերիկան չի սիրում իր երկրի հարկի տակ ընդունել այնպիսի մարդկանց, որոնք իրենց հայրենիքը դավաճանել են։ Ամերիկան սիրում է ընդունել աշխատասեր մարդկանց, որոնք իրենց աշխատանքը չեն կարողացել գտնել սեփական երկրում, բայց Ամերիկայում կա այդ հնարավորությունը, եւ սիրում են այնպիսի մարդկանց, որոնք հավատարիմ են թե իրենց հայրենիքին, թե Ամերիկային, եւ իրենք ավելի շատ հավակնություն են տալիս այդպիսիներին։ Իսկ որ տեսնեն սեփական երկրի դեմ ցույց անողներին, այսինքն դուք ցույց եք անում, որ Հայաստանը վատն է, մեզ հրատապ հեռացրեք Հայաստանից։ Սա նաեւ ցույց են դեմ բոլոր այն հայերի, ովքեր ապրում են Հայաստանում, ովքեր մտադրություն չունեն լքել հայրենիքը, իսկ նման մարդիկ շատ են, եւ չնայած պետք է նշենք այն, որ ամեն տարի Հայաստանից գրին քարտի կաղարկությանը մասնակցում է մոտ 200 000 մարդ, եւ գրին քարտ շահելու հնարավորություն ունի ամբողջ աշխարհում տարեկան 50 000 մարդ, որոնց թվերի մեջ մտնում է նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Կան բազմաթիվ հայեր, որոնք շահել են գրին քարտ, բայց չեն մեկնել Ամերիկա, եւ պատճառները տարբեր են։ Պատճառներ կա, որ ուշացել են նրանց հերթը եւ նրանք այլևս չեն կանչվել հարցազրույցին, ինչպես որ այս դեպքում է, որ մարդիկ ցույց են անում։ Պատճառներ կա, որ նրանք չեն ցանկացել կամ հանգամանքները դասավորվել են այնպես, որ նրանք չգնան Հայաստանից։ Հայաստանից ապօրինի ճանապարհով Ամերիկա գնացողների թիվն էլ է ավելացել։ Մարդիկ, ովքեր որ ինչպես տարածվում է տեղեկություն, 20,000 դոլար վճարում են եւ ինչ որ մարդկանց շնորհիվ թռնում են Մեքսիկա, եւ Մեքսիկայով ապօրինի ճանապարհով հատում են Ամերիկայի սահմանը եւ գտնվում են այնտեղ։ Հրաժարվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից եւ Ամերիկայի իշխանություններից, խնդրում են փախստականի կարգավիճակ։